Բարև սիրելիներս, նոր վլոգի համար տորթ եմ պատրաստում, եղերով տորթ, որպեսզի տորթով նշեմ իմ 1000 հետևորդը։ Գիշերվա ժամը 9-ն է, մի հատ լիստը արդեն թխվում է ինձ մոտ, սա երկրորդն է։ Լիստերը թխվում են 5-ից 6 րոպե, շատ արագ են թխվում, դրա համար բոլոր լիստերը կբացեմ ու հերթով կդնեմ։ Ֆորմայով եմ չափը կտրում, որ գեղեցիկ տեսք ունենա ու բոլոր լիստերը մի չափի լինեն։ Չգիտեմ ինչքանով գեղեցիկ ու համեղ կստացվի, բայց իմ ամբողջ ունեցած էներգիան դրել եմ այս պրոցեսի մեջ։ Կողքի ավելորդ հատվածները դեմ չեմ նետում, միասին թխում եմ, որ հետո տորթի վրա դեկոր անեմ։ Բլենդերով կմանրացնեմ։ Ստուգում եմ ջեռոցի մեջինը, որ չայրվի, պատառաքովով կծակծկեմ խմորը։ Սա էլ գրտնակած և կտրած տեսքը վերջնական։ Մինչ թխվում են, կրեմը կպատրաստեմ։ Կրեմը ինձ մոտ սերուցք է և խտացրած կաթ։ Լիստերս արդեն թխվել են, շատ ժամանակ չունեի, որ սպասեին սառի։ Ահա և վերջնական տեսքը։ Դե ինչ, սիրելիներս, այսօր այսքանը, բաժանորդագրվեք իմ ալիքին, գրեք մեկնաբանություններ, դրեք ձեր լայքերը, սիրում եմ բոլորիդ, ցտեսություն։ Հա, ու մեկ էլ սպասեք նոր վլոգին։